Արցախյան դիտանկյունն եթերում, է եթերումoverlinezets Երջան Նավակյանն եմ տաղավարում եք քաղաքագետ Տիգրան Գրիգորյանը այսօր խոսելու ենք հիմնականում նախորդ շփատ տեղի ունեցած բողոքի ցույցից Արցախի ներգաղթյուսության դիմաց Տիգրան Արցախից բրնի տեղահանված մարդիկ մի քանի օր առաջ բողոքի ցույց իրական իրական հա, են իրականացրել մի շարք սոցիալական հարցերին հանջեստում փորձում էին պատասխաններ ստանալ որովհետև չգիտեին որ հարցի համար որ կառույցին է պետք դիմել եւ այլն եթե այսինքն ինչ որ մասը մարդկանց ցույց torch հարազատներ կամ ընկերներ ունի եւ կարողացել է ինչ-որ ձեվով լուծել իր սոցիալական հարցերը, կեցության հարց եւ այլն ոմանքել այդ հնարավորությունը ունեն եւ արդարացիորեն այդ հարցերի ?,?, գնացել այն համապատասխան վայր եւ դուրս եկավ Սամվել Շահրամանյանը փորձեց հարցերին պատասխանել, բայց դա ավելի մեծ բողոքի ալիք բարձրացրեց ընդհանուր այս մտնոլորտի ու այդ օրվա իրադարձությունների մասին ինչ կարծիք ես ասում դու առհասարակ այս խառնաշփոթը ովև է կեր, ինչ լուծ որ լուծում ստանալու է թե ոչ։ Դե ընդհանուր առմամբ նական ռեակցիա է, բարձր որ մարդիկ, որոնք կորցել են ամեն ինչ, հիմա բավականին լուրջ ցածում ունեն առաջին հերթին Արցախի իշխանությունների նկատմամբ։ Եթե մի կոմ դնենք նախքինում թույլտված խաներ, միայն պատրիազմի ընթացքը, վերջին պատրիազմի այդ մեկօրյա ընթացքը, պատրիազմի ընթացքը եւ դրան հաջորդած օրերի ընթացքում Արցախի իշխանությունների բաղվածքը բարարարել որպեսի մինչքանս մոտ զարյութ առաջածին բացարձակապես որևէ կազմակերպչական աշխատանք չի կատարվել այդ օրերին մենք արդեն խոսել ենք այն մասին որ այդ նույնիսկ մինիմալ հաղորդակցության բացակայության պատճառով ինչքան zoher ունեցանք նույն այդ պայթյունի դրվագը որտեղ մեծաշքով գարցես թե ավելի շատ զոհեր եղան քան մարդական գործողությունների արդյունքում եւ բարձե որ այս այս իրավիճակը վախթել ուշ նմանատիպ արձագանք առաջացնելու է ես անձամբ եմ շփվում եմ իմ ընկերների հետ, ազգականների հետ բոլորի մոտ առաջին հերթին հարցեր կան հենց Արցախի իշխանությունների նկատմամբ, չնայած մենք նախ կինում քննարկել ենք, որ իհարկե կա, քաղաքական արձուկի հիմնական պատասխանատուն է սիրավիճակի Հայաստանի իշխանությունները, բայց նաև բնական է այդ արձագանքը մարդկանց, որ առաջին հերթին հարցեր են ցակում հենց Արցախի իշխանությունների նկատմամբ նամանավանդ ոչ ստեղծվել եմ իրավիճակ, երբ հազարավոր մարդիկ տեղափոխվել են Հայաստանի Հանրապետություն, ունեն մինիմալ պայմաններ գեցության համար, ունեն աշխատան, աշխատանք, աշխատանք եւ այլ անառաժեշտ պայմաններ արժանապատիվ կյանքի համար, բայց կան արցախյան པ་շտոնյաների կա արցախյան པ་շտոնյաների մի խումբ, որը տարիների ընթացքում կարողացել է Երևանում եւ Սեփականություն ձեռք բերել եւ ինչ-որ բիզնեսներ ստեղծել և նմանատիպ սոցիալական-արտարությունն է նաև առաջացնում նմանատիպ արձագանք։ Շատերը նման կարծիք կա գոնե սոցիալական ցանցերում, որ նմանատիպ բողոքի ցույցերը ավելի շատ ուղղորդված էին, որովհետև հիմնական հարցերը հնչում էին եւ մեծ առանքները ոչ թե հայաստանի իշխանությունների հասցեին, այլ Արցախի պաշտոնյաների։ Ինչ կարծիք ունես այս մասին արդյոք ես որևէ տեղեկություն չունեմ օղորթված կամ չորթված լինելու մասին այսինքն նմատի պնդումանելու համար պետք են առնվազն ամբացույցներ ինչքան հասկանում եմ այդ խմբի մեջ կային տարբեր քաղաքական հայացքներ ունեցող մարտիկ՝ տարբեր գործիչներին մերձավոր մարտիկ եւ նշել թե այնտեղ կար ինչ-որ կոնկրետ խումբ ընդհանուր քաղաքական նպատակով բավականին դժվար է ինչպես արդեն նշեցի սա բավականին բավականին բնական երևույթ է երբ արտքած մոտ ցասում է առաջացավ։ Ինչպես տեսանք նաև այդ տեսանյութերից, տարբեր ռեպորտաժներից այնտեղ խոհակվել էին մարտիք, որ ովքեր նշում են, որ դեռեւս ավտոմեքենաներում են ապրում, այսինքն կնմատի պայմաններով խոսել, պայմաններում խոսել այն մասին, որ այս ամենը ողորтвоած է կարծում եմ ժամանակավերպ է եւ որևէ որևէ փաստական հենքով հիմնավորված չէ հետաքրքիրը նաեւ եթե գալի այդպես ասել սամվել շահրամանյանի բահվածքը եւ արտահայտությունները որ նա արեց դա շատ մտերգողություն է առաջացրել հատկապես նրա ելույթի այդ հատվածը հակտորներով մարդիկ անընդհատ տարածում էին սոցիալական ցանցերում, ça ինչով էր պայմանավորված։ Ընթանուր մտնոլորտը իհարկե շատ լարված ու ագրեսիվ էր, բայց քաղաքական պաշտոնյայի շուրթերից նման հայտարարությունները արտահայտությունները լսելը կարծում եմ մեغمասթած նորմալ չէ։ Սա նշանակում է, որ մարդիկ եւ կոնկրետ պաշտոնյաները adekvatության այդ խնդիր ունեն չեն հասկանում թե ինչպես իրավիճակում են հայտնվել եւ իբրապես շատ վտանգավոր պահվածքի այդ, այդ ամենը այսինքն երբ դու քեզանանում ես երկրի նախագահ ու թույլ ես տալիս բազմաթիվ տեսախցիկների արջեւ սբառնալ մարդկանց նշել որ ինչ որ բռնի բրն, գործողություն ես իրականացնելու ես ախոսում այս մասին որ դու իբրապես չես համապատասխանում mm -hmm. այդ պաշտոնի համար գույություն ունեցող մինիմալ պահանջներին եւ իմ կարծիքով սա անթանուն արմեն Բարսախի քաղաքական զարգացման վերջին 20 տարիների արդյունքն է։ Եթե մենք տեսնում ենք, այսինքն Սամվել Շահրամանյանը ինչ որ դասի հավակական կերպար է, այսինքն ինչ որ чиновниքնիկի, որը երբեք հարապարակային գործողությամ գործունեությամ չի զբաղվել, այդ փակհամակարքի ներսում կարողացել է ինչ-ինչ պատճառներով -ինչ իր կարիերայը ինչ որ առաջ ընթաց ունենալ եւ ի վերջո հասել է մի պաշտոնի, որը ը նորմալ քաղաքական համակարգի արկայության պարագայում ինքը չփիտի զբաղեցնել այդ աշտոնը, այսինքն այն համակարգը, որը գոյություն ունեցել է Արցախում առնվազն 2007 թվականից սկսած, հթանել է, որպեսի նմանատիպ գործիչներ իհայտ կան եւ նմանատիպ գործիչներ առաջին պլան մղվեն ու այդ բահավածքը իհարկե պետք է նշել, որ անընդունելի է, բայց նաեւ համապատասխանում է այն համակարգի հիմնական հաշտականիշներին որ գոյություն է ունեցել արցախում նոմատիպ գործողությունները პარզապես բորբոքելու են քրքերի միայն ես պատկերացնում եմ որ այդ մարտիկ ովքեր ինչպես արդեն նշեցինք շատ օբյեկտիվ պատճառներով հիմա գտնում են հոկեբանորեն շատ ցանը իրիչակում ունեն մեծ ցածում զայրույթ այդ կադրերի տեսնելուց հետո գալի միայն պատկերացնել թե ինչպեսի մտքեր կարող են նրանց մտ առաջանալ եւ ինչպեսի գործողություններ կարող են ըննել դրանից հետո իրական տեսանք նոմատիպ գործողությունների ԵՊԾՏ-ի ընթարկվեց Արցախի նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Շահրամանյանը, ելույթ մարդկանց կոմիտե, իհարկե բռնության բոլոր դրսևորումները դատապարտելի են եւ այդ առումով իհարկե նշանակություն ունի թե ինչ ինչ խմբի կողմից է դա իրականացվել, ինչ պայմաններում է իրականացվել եւ բոլոր գործընթացները պետք է փորձել պահպանել համանդրական դաշտի ներքո, բայց ինչպես արդեն նշեցի, այս քիչ երևույթները հասկանալի են, երբ ձևավորվել է ինչ որ чиновниկների պետական պարտոնյանների դաս, олиգարխների դաս, որը ժամանակի ընթացքում կարողացել է հարստություն կուտակել, Հայաստանում եւ ոչ միայն Հայաստանում եւ մյուս կողմից կան տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք մինիմալ պայմաններ չունեն առողջապահական բարձե որ նմանատիպ երույթներ յես լինելու են։ Շահրամյան Շահրամանյանը նա մի հայտարարություն արեց, որի միջով միչև հիմա ինչ-որ մարդկանց մոտ հույս է առաջացնում, ինչ-որ մարդկանց մոտ տարբեր հարցեր է առաջացնում, քաղաքացիները նշում էին իրենց բողոքներին արտահայտում թե ինչու ենա մի որոշмам փլուզալել Արցախի անդրապետությունը եւ Շահրամանյանը նշեց որ Արցախի անդրապետությունը չի լուծարվել եւ որ այդ ստորագրված փաստաթղթի հետ կապված շատ մանրամասներ կան որոնք վերջինս դեռ չի կարող բացраձայնել ու նաեւ խոստացավ այդ հարցերին անդրադառնալ իր գալիք հարցազրույցի ժամանակ որ պատրաստում է հանրային հարուստ անկերությանը տալ այս հայտարարությունը ինչ արհասարակ նշանակում այսինքն այդ փաստաթղթի արկայությունը կամ չարկայությունը որովե բան իր կամ կար փոխել թե ոչ։ Այս հարցի շուրջ պետք է մի քանի հանգամանք արձանագրել, առաջին հանգամանքը այն է, որ Սամվել Շահրամանյանը հայտնվելով այդ կարկավիճակում ու ճակում, պարձապես, այդ իրավիճակում բարձրապես այլ ընտրանք չունի չստորագրել այդ փաստաթղթերի խոսքը հրադադարի հայտարարության եւ Արցախյան հarapետության լուծարման mm -hmm. հայտարարության մասին ամենց հաշվ պատանդի կարկավիճակում էին հայտնվել մարտիկ այնտեղ եւ եթե քաղաքական իշխանությունը ճիրականացել է քալերը եւ իհարցականի տակ գտնվեր նույնիսկ մարդկան ձևակուացն լեռնեին Ղարաբաղից եւ այդ առումով իհարկե Զավեշտալի է որ նույն հինգերորդ դարի ալիքի լրագրողը փորձում է Սադրիջ ինչ որ հարցեր տալ Այս դեպքի հետ կապված նշում են, երբ Սահրամանյանը բերեց այս փաստաթղթերը, որ եթե ճշտորագրենք ԱդրբեջանԿան ձորքերը կմտնեն Ստեփանակերտ եւ իր այիճակը իրոք այդպեսին էր։ Հենց այդ փաստաթուղթը հրադադարի վերաբերյալ փաստաթուղթը ճշտորագրելուց ոայն ԱդրբեջանԿան ձորքերը արդեն իսկ մտնում էին Ստեփանակերտ։ Զահեստալի որ 5-րդ ալիքի լրագրողն է հենց խոսում այն մասին, որ դուք կը կրկնում եք Նիկոլ Փաշինյանի փաստաթղթերը։ Այսինքն, եթե հիշենք, թե ինչպես էր ն թակական ուժերը ինչպես էին ընդունում Շահրամանյանի ընտրությունը նախագահի պաշտոնում ինչպես էին նրանք քաջալերում այդ գործընթացը որเปզի Արայիկ Հարությունյան հրաժարական տաե հենց Շահրամանյանը ու Շահրամանյանին աջակցող ուժերը գան իշխանության եւ հիմա տեսնում ենք որ մի ամիս է անցել ինչպես են արդեն նրանք իսկ մեղադրում mm -hmm. Շահրամանյանին նմաթիվ գործողություններ իրականացնելու համար որ այստեղ իհարկե ցինիզմի ասի ճանը պարզապես անպատկերացնելի է բայց վերադառնալով այս հարցին պետք է արձանագրել որևէ որ, որ այլ ընտրանք այդտեղ չկա եթե չստորագրվեին այդ փաստաթղթերը ես համաձայն եմ այդ առումով արցախի նախագահի այն բնման հետ որ շատ ավելի մեծ զոհեր կունենայինք ու բացի այդ նաև հարցականի տակ կլինեն նաև մարդկանց evacuation արցախից եւ երկրորդ հանգամանքը այս դեպքովված այն է որ մարդիկ ինչպես հասարակ մարդիկ, այնպես էլ հասարակական գործիչներ, հանրային գործիչներ այնպես էլ համոзմունք ունեն, որ հիմա եթե չարգվի այդ փաստաթուղթը, Արցախի հանրապետության լուծալու մասին այդ փաստաթուղթը ինչ որ իրական փոփոխություն կլինի գետնի վրա։ Պետք է հասկանալ, որ այդ իրական փոփոխությունները Փաստաթղթերով պայմանավորված չեն։ Տես նախագահն է դա նշումի ուղղությամբ, այսինքն կնշել է, որ ոչ մի փաստաթուղթ չի կարող լուծարել Ժողովրդի կողմից ստեղծված Հանրապետությունը ինչպես հաշվումն արդյոք այս արտահայտությունը։ Չէ, այն որ նախագահը իրոք նման դիվլյազորություններ ունի, parzə։ Հիմա պատկերացնում ես մի իրավիճակ, որ մի օր Վագն Ղաչատրյանը կամ Նիկոլ Փաշինյանը ստորագրում է ՀՀ Հանրապետությունը լուծարելու վերաբերյալ նա պարզապես ունեն նման դիվլյազորություններ։ Որ չնթերը նույնիսկ այն հարցի մեջ չի արդյոք նրանք ունեն նման դիպլեյազորությունները չունեն նման դիպլեյ։ Խնդիրը այն է, որ մարդիկ մտածում են, որ ինչ որ փաստաթուղթ ստորագրելով կամ փոստաթուղթ չղարկելով կարելի է ազդել Արցախում արկա, այս բային արկա իրայաջակի վրա։ Արցախում իրայաջակը փոխվել է, որովհետև Ադրբեջանը ուժի միջոցով լուծել է հարցը։ Մեծ հաշվում փակել է այդ հարցը եւ մտածել, թե փաստաթուղթ ստորագրելով կամ չղարկելով կարելի է ազդել այդ իրայաջակի վրա իհարկե քաղաքական միամտություն է Արցախում արկայի այիճակը կարող է կարելի է փոխել միայն ուժի գիրառման միջոցով այլ տարբերակներ չկան կարծում եմ ցինն է նաև այն հույսերը որ միջազգային համայնություն հիմա ինչ որ ճնշում կգործադրի Ադրի Ադրբեջանի վրա ինչ որ նախապայմաններ կստեղծեն պայմաններ կստեղծեն ամուստանգային հիերարխիքներ կստեղծեն եւ հնարավորություն կլինի որպեսզի մարդկաց միասը առնվազն վերադառնա լեոնե Ղարաբաղ միջազգային հանրությունը ոչ նմանատիպ քաղաքական կամք ունի ոչ էլ կարողություն ունի ադրբեջանի վրա ազդել ուի չեն կարողանում ադրբեջանի վրա ազդել այն ժամանակ երբ արցախում ունեն ինքնակառավարման մարմիններ երբ ունեն պաշտպանության բանակ երբ ունեն ինչ որ խաղապահ առաքելություն այս փուլում մտածել թե միջազգային հանրությունը ուի դեպա այս խոսակցությունները գնում են նաև հենց այդ միջազգային դերակատարների միջև ես verջերես Երեք հենց հանդիպել է միջազգային դերակատարներից մեկին դերակատարների, չգիտեմ, խորհրդականներից մեկի հետ եւ ելի քննարկում են ինչ որ վերադարձի հարց են քննարկում կարճաժամկետ եւ վերադարձ երկարաժամկետ վերադարձ։ Մարտիկ չեն հասկանում, որ Ադրբեջանը այս փուլում շատ արագ փորձելու է փոփոխել ֆաստերի գետնի վրա, ստեղծել մի իրավիճակ եւ բոլորին ըստ ըստ հերթական անգամ ստիպել հարմարվել այդ նոր իրավիճակի հետ։ Այդ առումով իհարկե անհասկանալի են այդ բոլոր հույսերը փաստաթղթի չարգման հետ կապված, փաստաթղթի ստորագրման կամ չստորագրման հետ կապված։ Արցախ վերադարձի միջնաապարկա այդ ճանապարհը ուժի գիրառման միջոցով է, պատերազմի միջոցով է եւ ես իրականում այս փուլում չեմ տեսնում Հայաստանում որևէ քաղաքական ուժի կողմից կամ որևէ լուրջ դերակատարի կողմից նույնիսկ նմատի նմակ նմակ նպատակադրում, որ այ ձևակերպի խնդիրը, որ կորցել ենք, բայց միգուցե 20-30 տարի հետո վերադառնալու են։ Նույնիսկ այդ նպատակադրումը չկա։ Եվ այդ առումով խոսել ինչ որ հաստատ տղթերի մասին բարձրապես անիմաստ է։ Եվ զրույցը ամփոփելով ես ճիշտ եմ հասկանում, որ Արցախի հիմնական հապետական դեմքերը Հայաստանում այլեստեղ շարունակելու են մնալ այդ դերերում։ Եվ ի՞նչ պետք է իրենք անեն, նկատում եմ այն հարցերը, որոնք Արցախից բրնի տեղը հանվածները ունեն, ում պետք է ուղեն, ինչպիսի կառույց է դառնալու այդ պետական գործիչների միությունը այստեղ։ Իրականում չկա այդ հարցի պատասխանը, արդյոք երկաժամկետ կտրվածքով նույնիսկ ինչ որ ներկայացչական մարմիններ կմնան, թե ոչ։ Այս պահին ինչպես տեսանք, ճար գրված հրամանագիր այս մասին, որ ինչ որ փոքր խումբ պաշտոնյաներ շարունակելու են իրենց ը գործունեությունը հասարակական հիմունքներով, բայց կարծես թե այդ դրամանագիրը կարճաժամկետ կտրվածքի մասին է, երկարաժամկետ կտրվածքով կարծում եմ սա բավականին վտանգավոր է լինելու նաև Հայաստանի իշխանությունների համար, որովհետև ճնշում լինելու է Ադրբեջանի կողմից, որովհետեւ mm -hmm. բոլոր կարուցները լուծ արվեն, եւ Հայաստանի իշխանությունները վստահաբար հատկապես եթե այդ խաղացում պայմանագիրը ծորագրվի, թույլ չեն տալու, որովհետեւ Հայաստանի տարածքում առնվազն այն մակարդակով, որ հիմա այդ ամենը գոյություն ունի, շարունակի գոյություն ունենալ։ Իհարկե կան տարբեր խմբերի մոտ քննարկումներ այն մասին, որ մի միգուցե պետք է վտարանդի կառավարություն ստեղծել եւ այլն, բայց եթե այս հարցում չլինի պետական մոտեցում, այդ ամենը պարզապես հերթական ինչ-որ հասարակական նախաձեռնություն է դառնալու եւ բազմաթիվ խմբեր ստեղծելու այն նմալատի վտարանդի կառավարություններ եւ այդ ամենը իհարկե աներջանալու է բայց այսpaidրությամբ պետք չէ արդյոք նման կարույց, որովհետև մարտիկ թեկուս հենց օրինակ աշխատավարձերի հարց կամ այլ հարց կորցում են դիմել հայաստանի պետական ռազմիներին կամ այդ ուղղվածության նախարարություն, բայց չեն ստանում իրենց հարցերի պատասխանները, որովհետև այստեղ էլ չունեն համապատասխան տվյալների բազա Ա տեղեկություն եւ այլն ի վերջո այս հարցերը էլի ուղvelու են արցախի պետական աշխատոՆյաներին։ Դես ինչպես հասկանում եմ, ինչ որ կարճաժամկետ կտրվածքով որոշակի մարմիններն են շարունակելու են աշխատել, բայց խոսքը ավելի երկարաժամկետ կտրվածքի մասին իդ է։ Իդեպ Շարամանյանը այդ հանդիպման ընթացքում երբ նրան հարցրեցին այդ բոլոր խնդիրների մասին, մեծ հաշով նշեց թե ինչու եք ինձ այդ մասին հարցնում, ես ինչ կապ ունեմ դրա հետ, այսինքն փորձում են այստեղ էլ պատասխանությունը արդեն հայաստանի իշխանությունների վրա բարդել բայց այո սա այդ սոցիալական բլոկը այլ հարց է բայց այդ վտարանդի կառավարության գավաթը արդեն քաղաքական նախագիծ է եւ ես եստայեմ որ հայաստանում ոչ միք նույնիսկ այդակ կկրված չի նմանատիպ նախագծով այսինքն ոչ միք նույնիսկ ցույցել չունի որ 423 30 տարի հետո հնարավոր լինելու ինչ որ նպատակների ասնել միգուցե դա ռացիոնալ մոտեցումն է որ եթե այն իր այյոջակը որ այսօր կամեր տարածաշրջանում իհարկե թույլ չտալիս նույնիսկ նմանատիպ երկարատիպ երկարատիպ երազանքներ ունենա։ Հա։ Շնորհակալ եմ Տիգրան։ Ուստին եմ շնորհակալ։ Դուք դիտում եք Ար차ഖյան դիտանկյունը՝ տաղավարում եք քաղաքագետ Տիգրան Գրիգորյանը, ես Ժան Ղավակյանն եմ կանտիպենք։